Եղեւ քուին սրբո։ Ամեն։ Բարի երեկո սիրելի հավատացյալ եղբայրներ եւ եղ քույրեր։ Սիրելի հայ ворթիկ, նա խնդրում եմ՝ միանալ ինձ եւ անմիջապես տարածել սփրել եւ շերանել այս ուղիղ եթերը, որբիսի բազմամարտ դառնա, այն եւ շատ դիտումներ, լինեն։ Ընտրում եմ են միացեք։ Այսօր մենք ձեզ հետ շարունակելու ենք։ Մեր զրույցները մասնավորապես բոլորին մտահոգում է այն հարցը, որ դրված է օրակարգում, առաջիկայում։ Նորից պետք է լինեն ընդդrunներ, այսինքն նորից անորոշություն է շատերի համար ստեղծվել է մի եւս մի վիճակ, որ նրանք որеве բան սпасելիք ունեն, ոմանք էլի մտածում են, որ 3 տարին դա, բավարար չէ հասկանալու համար, որ <th>իշխով այս զերագרוב գործող իշխանությունը չի կարող ունենալ այն արցունքները, որոնք անհրաժեշտ են մեր երկրին, այսինքն արմատական փոփոխություններ, խնդրում եմ միացեք, տարածեք եւ սպրեյ կայս ուի քետերը, որբիսի բազմամարտ դառնա այստեղ եւ շատ տերը տիտենայի տեսանյութը, քանի որ այսօր նորից ես ուզում եմ ձեզ արտնացնել։ Նորից կոչեցի արտակատ հերարցակում, քանի որ մենք ապրում ենք այլ պես մի ժամանակա հատվածն է։ Ա, մի այդպես ժամանակաշրջանը, մի այդպես ժամանակահատված է հիմա։ Մեզ բոլորիս համար, որ մենք գիտակցում ենք, որ շատ կարևոր են այսօրվա հարցերը, որոնք այդպես են լուծվում, ու լուծումը երեք տարի չստացան եւ նորից շարունակում նոր են նույն էս անբարունակ վիճակը երկրի մեջ, եւ այսօր հենց այս մասին պետք է խոսենք, որովհետեւ Այդպես շարունակել չի կարելի։ Շարունակելը այսպես նշանակում է գլորել պետությունը, կորցնել պետականությունը եւ անդունդը գլորվել։ Եթե մենք այսօր ունենք ներքին լուրջ մարտահրավեր, այն պայմանավորված է իշխանության այս երեք ամյա անկորձունակ վիճակով։ Եթե իշխանությունները գործեին առաջի զորبانից։ Այսինքն մեծ ցգտումը ո՞րն էր դ cess-ը։ Տիրելի ճյուղովք, ես ուզում եմ դես թափեցնել։ Յուղական ճուր հայ, ով որ ուրախացել է 18 թվականին Գառնան։ Նա ինչ է մտածել, որ հեղափոխությունը իրեն վերելու է, նախ եւ առաջ ազատությունը, այսինքն, այսինքն այդ շղթաներից ռոբա սերժական, բանդիտական ռեժիմից ազատագրում եւ ապա արդարադատության վերականգնում, այսինքն ամենաթողությունը, որ տիրում էր 20 տարի երկրի մեջ, որ պետք է վերչանա, եւ պետք է օրենք գործի, այսինքն արդարության վերականգնում։ Ամբողջական այս դաշտը իրավապահ համակարգը, որ փթախտի մեջ էր եւ այդ փթախտը պայմանավորված էր կոռուպցիայով։ Հայաստանում պետական մասշտաբով, այսինքն քաղաքական այդ կոռուպցիան, որը որպես քաղաքականություն, հա, նոր մշակույտ էր։ Նրանք ներմուծեցին Հայաստանում այս Ղարաբաղյան կլանի կարկարուն ներկայացուցիչները։ Նրանք արեցին այնպես, որ դա, դա դարձավ իրենց համար չեմիա, այլ բոլորի համար դարձավ նորմա կանքի։ Դուք բոլորդ լավ եք իմանում ինչպես են հարցերը լուծվում ցանկացած բնակավարում ամենտեղ պետք է կաշարքայինացնեիք ամենտեղ ընտրությունները նորից կաշարքով դարձան այսինքն կաշարքը դա նորմալ երևույթ դարձ դարձ է դարձել ուսուցիչը դպրոցում կաշարքեր սпасում մանգա պարտեզում որըսի ընդունվեք հա զեր երեքային վերցնեն եթե տեղ չկա կաշարք է ամենտեղ ամ որտեղ կաշարք չկա դատարաններում կաշարք Ջեկում կաշարք։ Տեղեկանք է գնում վերցնում, նորից պետք է կաշարքտայիք։ Կամ բորըմի հիմնակության հետ գործ ունեննայի, օնակ սոցաբի էլ եւ այն։ Եթե մի խնդիր, մի հարց ունեիք դու քաղաքացիները, կա, կա, դուք ոչ միեւ կաշարք չվճարեիք, դուք ձեր հարցը չեք կարողանալու լուծեք դրակա։ Այսպես ստերծվեց, որ ցանկացած ես մենակ չեմ խոսում դրա մասին, որ տենդերներ շահելուց պետք է ուրեմն յուրայինները, շահեին, որովհետև նորից այս բոլորը պայմանավորվածությունների, գաշարքի, հիման վրա է։ Ծանոթություն, այս ամենը, եթե մենք դա միշտ են նկատել ենք, հա, հայրես, բացասական դերխորութային միության ժամանակ։ Այդ բացասական երևույթները կար։ Բայց ինչպես էր, ինչպես որ եւ անկախության առաջի տարիներին, ովքե հետ փորձում են Խարնեջի լապլավը պել եւ այս միշտ ես ուզում եմ իհարկած ուշադրությանը հանձնել այդ կարեւորագույն փաստը որը ցե խեղաթուրեն իրականությունը ոչ խեղաթուրեն փաստերը 30 տարի էն անցած ուզում ասել փակցնել 30 տարի չկար ան օրենություն Հայաստանի մեջ մոռացեք դա 30 տարի չէ այլ ուղիղ 20 տարի Հայաստանը կոռուպցիան թալանը տոտալ անօրինականությունները, բոլոր տեսակի ապօրինությունները, բոլոր բնակավայրներում սկսեցին այս ռոբասերժական, բանդիտական ռեժիմի օրոք ցալել, ցախել, պատռաբերել։ Եվ մենք մտածեցինք, որ հեղապողությամբ միայն կարող ենք այդ ամենի վերջը տալ։ Այդ հույսով, այդ սպասումով էր ամեն մի հայმართ, որ մասնակից Եղաբար ալիթերապոթոսիան կամ աճակցեց, կոկեբարոյական աճակցությունը ցույցաբերեց, կամ ուղակի ֆիզիկական մասնակցությունը ունեցավ, այդ նպատակը ուներ։ Եկեք ճիշտը խոսենք, եկեք սուտ չխոսենք։ Եկեք ինքնախապեյությամբ մեզ ուրեմն չবানանենք, մոլորության մեջ ինքներդ մեզ չկցենք։ Ես կարծում եմ, եւ ցանկացած տրամաբանական մարտ է կարծում։ Այսինքն ես մենակ չեմ։ Ես վստահ եմ, որ հազարավոր չի 100 հազարավոր մարդիկ ինքն էդ կհամազանվեն այս հարցի շուրջ, որը Հայաստանում ոչ թե ինչ-որ դատարկ հեղափոխություն է պետք, այլ պետք են արմատական բարեփոխումներ, այսինքն կյանքի բոլոր բնակավարներում հայաստանի հանրապետության քաղաքացիների ամենօրյա կյանքի մեջ պետք են արմատական փոփոխություններ այս ça է պետք ոչ թե պետք է հեղափոխություն որ հայհուի անենք ուրախանանք հրապարակները լցնենք փողոցները փակենք գොරանք գոչենք եւ ոգեավորվենք չգիտեմ էֆորիա ունենանք verchum դա da dark dahol darna Եթե այդ դادرդ դողը ինչի դարձա, որովհետև արթարությունը չգործեց, նորիցեմ վերադառնում ձես այս իրողությանը, որովհետև անարթար երկրի մեջ, երբ որ արմատական փոփոխություն չեն արվում, մեզ ապրում են կեղծված ճահանամդրությամբ, որ պետք է հասնի այն երգիրը, որը ինքն իրեն չի հարգում, հա? Ես շատ լավ կարող եմ հիշեցնել ձեզ բոլորին եւ մասնավորապես ներկայիս իշխանությունների Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ ինչպե՞ս էին նրանք պայքարում እንdvզել են երբոր այդ համանadrական փոփոխությունները տապալվեցին կեղծիկով, հա՞, անցավ այս համանadrությունը, ներկա գործող համանadrությունը կեղծված համանadrություն է։ Այսինքն օրենքը յետ է նույնիսկ ընդունվել է անօրինական ճանապարհ, այսինքն ժողովրդի մեծ մասը չկვიարկել այս օրենքի փոփոխության համար։ Ինչպե՞ս կարող է երկիրը լինել առողջ։ Այսինքն խեղված այս օրինական ճանապարհով ընդունված չէ օրենքը, տեսեք, տրամաբանությունից նույնիսկ դուրս է այդ բանը։ Այսօր մենք ապրում ենք այդ բանով։ Ես չեմ խոսում ընդտրական այս ռեյտինգային այս։ Պետությունների վերաբերյալ էս օրենքը, հա որտեվ դա Սերժը նորից կարեց այդ կոստյումը իր հակո, որը պիսի վերարտադրվեն, այսինքն իշխանությունները, ովքեր որ ցանկանում էին հաբերժացնել իրենց գոյությունը, այսինքն ասպարես եկան մեկ անգամ եւ պետք է վերարտադրվեն ինչեւ մահու գերեզման, ինչպես որ KPSS-ի Պոլյուտ բյուրոննա ինչեւ շմերներ votes-ով առաջ կհանեն, Կրեմլին կտանեն, կթաղեն։ Դուք շատ լավ հիշում եք։ Այն մարտիկ, ովքեր որ ինչ سرինդակից է։ Մենք ուրախանում ենք, օրինակ, դպրոցը չկա։ Երբ որ այդ Բրեժնևյան շրջանում սկսում էին այդ զարամյալ ծերունիներն էին միայն, որոնք ռեկոբարում էին եւ ամենուր մեկը մեռնում էր։ Հիմաantad սուքեր։ Մես համարել ուրախություն է, որ մենք դպ, դասի չենք գնում։ Այսինքն այդ զուգահեռը ինչու տարա, որ հասկացնեմ, ձեզ այս ռոբա սերժական բանդիտական ռեժիմը կառուցված էր հենց այս հույսը նրանք ունեին վերարտադրվելու այդ ճանապարով ուրեմն առաջին իսկ ցորձը որը պետք է լիներ որ ազգային ժողովը այս ջահելները այս ազգային ժողովի պատգամավոր կոչեկցալները պետք է այս օրենքը ջնջեին պետք է փոխեին պետք է բਾਰੇ փոխումները լինեին նաև օրինական դաշտում իսկ իրանք ինչ արեցին նրանք մոսկայի հետևից են գան ժողովրդին Չոչ չէին, ի՞նչ էր։ Այս խայտարակություններ, հետոvel ինչ եղավ, եղավ խայտարակ պատերյած, խայտարակագույն արցունքներով, վերջնել ինչ եղավ, վերջնել եղավ փողպերգություն, Արցախի կորուստ, պարտված պատերյած, հազարավոր զոհեր, եւ ունեցանք նաեւ այս վիճակը։ Քայ քայbaşı տնտեսություն, իրանք չեն դարեր, ես չեմ ասում որ իրանք են դարեր։ Իս դա դրամատիկ խոսել եմ անդրադարձել եմ մանրամասն այս թեմային, խնդրում եմ տարածեք սպրեգ եւ շեր արեք այս ուղիղ յետերը, որpիսի բազմահազար մարդիկ դիտեն մեզ։ Բայց փաստացին երբ որ դու իշխանություն ես դառնում, դու պետք է անես առաջին քայլը, որ պետք է ուղես խեղված այս իրավիճակից դուրս գալու համար սխալները նախկինների պիտի ուղես։ Եթե դու համանդրությունը չես փոխում, քանի անգամ ասվեց արտախորտական առողջ ուժերի կողմից, որ պետք է այդ ռեթինգային բանը պետք է լուրս գա։ Voice orange դիրքը ընտրությունների վերաբերյալ պետի փոփոխության ենթարկվի։ Այսինքն, նրանք ոչ մի բան այս հարցերը չ, անտեսեցին, չարեցին ոչ մի բան այս սուղությամբ։ Մենակ հայտարարվեց, որ մեզ ցնում են, հapartանում են մեզանով, խոնարվում են մեր առջը, սա է։ Այսինքն մենք տեսանք նորից հեղափոխության շարունակություն, բայց որ մասը, շոուի մասը։ Որտեւ հեղափոխությունը դա նաև շոու է։ Դուք լավ գիտեք, երբ որ զանգվածները համախմբվում են ինչ-որ գաղափարի շուրջ, այդ պարագայում հեղափոխության շուրջ, դա շոուիպես նաև։ Լինում է երգ են լինում, ողջ են լինում, տարբեր բաներ են լինում, ճառեր են լինում եւ այլն միծա ավելի շատ պոպուլիստական բնույթ է կրում որտեղ եթե դրանով է վերջանում դա ثارում է պոպուլիստական հայտարարություն լինել երբ որ վերածում է գործնականի այսինքն երբ որ երկրի մեջ մենք պիտի զգանք որ արմատական փոփոխությունները տեղի են ունեցել Գիտե՞ք, ես չեմ ուզում Հաճոյաննալ, որ գովեմ այսօրվա իշխանությունների փառաբանեմ, ինչպես որ շատերը անում են, հա, լայֆերի ժամանակ։ Իս լայֆերը, երբ որ հետեւում եմ, տեսնում եմ մարդիկ կարծես թե ուզում են Հաճոյաննալ, եւ ավելի շատ ուրեմն բան։ Հետևորդ ունենալ դրա պատճառով։ Ոչ։ Մեկ օբյեկտիվ պետք է խոսենք։ Ես գնահատականները սուր միշտ ելեմ, մի ժամանակ առաջջան ես դա դարձրել եմ սուր գնահատականներ, այն իսկ առումով, երբ որ տեսա վտանգը կա, նախկինների գալու, բայց հիմա երբ որ արդեն հայտարարված է, որ ընտրությունները առաջիկայում պետք է լինեն, ուրեմն այս եղրի համար ուզում եմ արցանագրումներ անել, ինչեր են պետք, որpիսի մենք հասկանանք։ Արմատական, ամբողջական, ուրեմն բոլոր կյանքի բնակավարներում բարեփոխումներ են պետք։ Okay, որ աշխարհի մեջ, այսինքն, մենք պետք է ունենանք բਾਰੇ կարգում հայաստանյաց եկեղեցու եւ այն պետք է սկսվի գահընկեցությամբ։ Գարեգին Բ ստահակի պետք է լինեն արմատական փոփոխություններ եկեղեցու, այսինքն՝ վերադարձնել արմատներին ավանդական և կանոնական կյանքին հայաստանիաց եկեղեցին, օրինականությունը, այսինքն՝ բարձ բարերով վերականգնել եկեղեցու արթարությունը և աշխարհի կյանքում բոլոր բնակավարները խեղված են։ Այսինքն պետք է <th>արմացվեն կադրերը, հա? Պետք է գան մասնագետներ։ Եկրի մեջ չի կարող երիտասարդությունը ռեկոբռացիա ունենալ որ բոլոր մնակաբարն ու ժայլները նստեն։ Ոչ մի երկրում չկա։ Եկեք Եվրոպա ապրեցեք, տեսեք Եվրոպայի մեջ, ովքեր են ռեկավարում, ովքեր են ա, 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 այդ paštonները զբաղեցնում։ Չես տեսնա ժայլ տղա աղջիկ, որ քաղաքապետ լինեն, նախարար լինեն եւ այլն։ Փորձված մարտիկ պիտի լինեն, կյանք տեսած մարտիկ պիտի լինեն, կյանք ապրած մարտիկ պիտի լինեն։ Այս ամեն ազդում է, չի կարող inheritassard-ը, inheritassard-ը դรามան է, դ inheritassard է քոչ։ Եթե յերիտասարը պիտի ռեկոբար լինի, բա մնացածին պիտի թափենք զիբիլյանոց, ահպամանը պիտի դենդենք։ Սա ի՞նչ է։ Սա խեղք կատակություն է ուղղակի։ Նույնիսկ asu կանոնների համաձայն եպիսկոպոսը 50 տարեկանից յերիտասար չպիտի լինի։ Այո, ի՛մեր այ, օրերին կա, ջայլներին վերցեն զեռնադեն, ամենա առնվազն 50 տարեկան պիտի լինի եպիսկոպոս լինելու համար եւ քաղանան էլի եղած էր այս բանը։ 30 տարեկան հասակում, ես էլ 25 տարեկան դարձակաղան։ Ինչի համարում եմ որ ճիշտ չէ։ Որտեվ կանոնները կան, այդ կանոնը չի պահպանվում։ Այն ժամանակ ինչի էր այդպես որտեվ կադրերը պետք էին, շատ էր տարիքը հոգեորականն էլ պետք։ 30 տարեկանից ակաս պիտի չնի, այսինքն տեսեք ինչի համար է սարված։ սա Արված է մի բանով, որ դու պետք է հասուն լինես, հասուն։ Հասուն մարդ, եթե չէ, նույնը նախարարը, նույնը երկրի ղեկավարը չի կարող լինել 20 տարեկան։ 25 տարեկան եւ այլն, սա սխալ է։ Սխալ է։ Կարող է լինել yezaki, այսինքն բացառությունները, այո, կան, բայց չի նշանակում, որ դա պետք է զանգվածային բնույթ գրի։ Որեմն արմատական փոփոխությունները կյանքի բոլոր բնակավայրերում ռեֆորմներ եւ տնտեսությունը, մեր, ինչու՞ չզարգացավ։ Ոչ թե մենակ դրա համար որ մենք պատերյազմ ենք տանու տվել եւ ունեցանք զոհեր եւ ունեցան գերիներ եւ այլն։ Ոչ։ Ո՞տեղ չկա ոչ մի ոճի պրոժե, ոչ մի ծրագիր չկա։ Ինչպես պետք է զարգանա ելգիրը։ Որը ուզում գնալ այս Հայաստանը։ Ինչ տանտեսություն ենք մենք ուզում տեսնալ։ Ինչ, ձև, ինչ մոդելի երկիր մենք պետք է ունենանք, հա։ Ինչի վրա է դրվում ստավկան։ Մենք ինչը պիտի զարգացնենք։ Գիտությունը պիտի զարգացնենք, туриզմը պիտի զարգացնենք, գյուղատնտեսությունը պիտի զարգացնենք, ո՞ր բնակավայրը պետք է զարգանա։ Այսինքն, այս բոլոր հարցերը կա, որ մեր երկիրը, այսպես ոթի մեջ, հա, Որոշումներ են ինչ որ առնում խախտված կանոնադրությամբ երկրի, հա, որը համանadrությունն է։ Հասկանում եք, համանadrությունը դա Աստվածաշունչն է պետության համար, այդ կեղծ Աստվածաշնչով աստորեն պետության, հա, չընտունված ժողովրդի մեծամասնության հավանությունը չտված։ Առաջնորդում է ներկայիս իշխանությունը, ո՞նց կարող է կեղծքով սկսես դու ինչ որ մի արդար գործ։ Ազնիվ գործ։ Կարո՞ղ եք ասել ո՞չ։ Սա տրամաբանական չի կարող լինել։ Կադրերը, մասնագետներ պետք է լինեն, եւ պետք է բոլոր էշելոնները, այսինքն մեծից փոքր, բոլոր ողակներում իշխանական այդ ճամբարի բոլոր ողակներում պետք է փոփոխություններ լինեն կադրային։ Եթե որ Նիկոլ Փաշինյանը գոռում է կադրային ջարդ չի լինելու, Բանն, վենդետա չի լինելու, ես ասեցի, աման, ուրեմն այդ կադրային ջարդը եթե չլինի, մնան ստահակներ, ախպը մնա, հա, որնա իրավապահ համակարգը վեցնենք ամբողջական։ Ասեցի, վերջը, այս հեղափոխությունը ոչ միտեղ չի կարող գնալ։ Երբ որ ասեց վենդետա չի լինելու, վենդետա բարձա, մենք չենք ասում վենդետա պիտի իշխանությունը իրականացնի, բայց արդարադատությունը միթե կարելի է համեմատել վենդետայի հետ ամիչի իշխանավորը պետք է նման բարապաշարով հանդես գա բենդետա անվանը արթարադատությունը եթե դու հանցագործին բռնում ես եւ պատժում ես գործող օրենքի համաձայն սա ինչպես կարող ես փորակավորել արթարության ворակնեցա հա մարկային ворակներն են որ մարդը ուզում է արթար լինել ձգտում է արթարության Եթե մենք չձգտենք արթարությանը, եթե մենք չունենանք արժեքներ, այսինքն արժեհամակարգը փոխվում է, խեղված է դառնում։ Հսա վենդետա, չի, վենդետան գիտեք որն է։ Վենդետան երբոր մի կլանը մաֆիոս՝ մյուս կլանից մուր է հանում։ Այս սա է վենդետան, ոք գնանք արթան գրքեր մի քիչ։ Այս սա է նշանակում վենդետան։ Վենդետան չի նշանակում, որ պետական աշխատողն եթե օրենքի համաձայն պատժում է հանցագործին, գողին, սրիկային, աբազակին, Բորնա vendetta-ի ընդtaking։ Եվ ահա հավասիկ այս կեղծ <th></tbody> ཐավիշը, որը հանգեցրեց ողբերգական վիճակի երկրում։ Մեքպաստացի տեսանք, ոչ մի օղակ նորմալ չէ, խեղված է։ Ինչ է դոր կապ պաշտպանել Տերեզ Ասատրյանը, ինչ միազնի հետ կապված մեր գործողությունների, այդ ոստիկանության աշխատողները եւ այլն։ Ո՞նց են իրենց պահում։ Ես ասում եմ, ինչ տվեք այդ քննիչ երախոհը ցանկտա ինձ ինչ ինչ զանգեց հավանական ըստ այդմ այսպես ասած աս աս իմ ոչ թե դรามաբանությամբ այլ վստահ եմ դրա մեջ որովհետև ասելիք ունեցավ ի՞նչ պիտի ասի պիտի ասի որ ինքը գող է կարճարակ էր որ փող է կեր գարագինբեից կամ իրա եղբոր տղայից հրախանք է ստացել գորուն ներսիսյանից անորինական ճանապարով ուրեմն խանգարել խառagh ցույցը ահաբասիկ այս բոլորը սա լուրջ մեղադրանքներ են ներկայիս գործող իշխանությունների հասցեին որ դրանք չեն կարողացել երկրում հաստատել օրինականություն ուրեմն երբևիցե վենդետան օրինականության հետ ոչ մի կապ չունի բայց քանի որ հraparakի մեջ ճշտող մեծամասնությունը երիտասարդներ են հա Ինչ չհասկացան, ինչի մասին էի խոսքը։ Որտեւ այնտեղ արդեն պետք է հարցը ցակել։ Վենդետան որննա։ Ինչ է նշանակում։ Եկեք ըկաբարը ո՞նց կարող է էնց բանը ասել, որ վենդետա չիննեն։ Ո՞ր է ը ըկաբար վենդետայով վարաշնորհվել։ Ես ասում եմ, սա կլանների, 마ֆիոս կլանների վենդետա կարող է լաներ։ Եթե գողը գողին է խփում, հա, փոքրիկ ինչ որ վենդետաներ կա։ Եթե մի օրենքով գողը մյուսին խփում է, մնա է տալիս, մեկը մյուսի բիզնեսն է խլում եւ այլն։ Բայց այս պետական մասշտաբով չի կարող ուտեղի ունենալ։ Պետական մարտիկ, պետական մտածելակեր պիտի ունենան։ Մանամանդ մեր երկրի պայմանը, եւս առավել պետք է նաեւ ազգային մտածելակեր ունենան։ Այսինքն արժեքներ պիտի լինեն, արժեհամակարգ պիտի հստակ լինի։ Էուրո պիտի արժեհամակարգ լինի, եթե եկեղեցին որը պետք է հենց այդ բնակավարի պատասխանատուն լիներ այդ ոքե բարոյական մտնոլորթը srvr երկրի մեջ այսինքն այդ մծավանջեն այդ իրավիճակի մեջ որ դրեցին Ռոբերտը Սերժի եւ Գարեգինը այդ դրանք որ հորի բարքերը հաստատեցին եւ այդ Սերժը լաբեր ասում գաղջ մտնոլորթ իրանք են ներմուծել իրանք են այս պայմանների մեջ դրել մարդկանց դուրում եմ տարածեք սփեկ և շիրարը գայս ուղի գետեր ուրեմն սա նշանակում է որ արմատական փոփոխություններին պետք է ընդtartկվի բոլոր ինստիտուցիոնալտ նաև այս համակարգը պետք է փոփոխության ենթարկվի պետք է տեսնան երկրները զարգացած ինչպես են նրանք ապրում գործում այդքան գնաց Փաշինյան արտասամաններ ցավաբան գնաց Թող սովորեր Հասարակ բօրինակ դեզ զես բերեմ, Baltian երկրները մի երևելի Եվրոպա չի։ Ոչ բախանցյալում Սովետական Միության մասն են կազմում։ Հիմա գնացեք տեսեք, ինչ հեշտ ու հագիս կարելի այն է այնտեղ որևէ բիզնես փոքրիկ ծածանել, շատ հեշտ է։ Ոչ մի խոչընդոտ չեն հ առցում մարտիկ։ Ինչի՞։ Էս են մարտիկը Սովետական ընտանիքի մեջ են եղել 40-ական թվականներից հետո, հա։ Մտել են այս թող բողի մեջ որտեվ երգրուն պետք է գործի օրենք հստակ եւ օրենքի համար պատասխանատու է այս պաշտոնյան ամեն մեք իր վայրում պատասխան պիտի տա պետության առաջ այսինքն իրավապահ համակարգը պետք է զուլալ զտարյուն դիներ ուրեմն պետք է ոչ թե վանեցյանին գնդապետից դարձնել գեներալ հա այդո էլ ասել նետի սադիրները բան աղբամանն საინჩე։ Մենք քննարկնում ենք, թե բանում են գտնվում մანგაპარտեսում։ Ինչ է նշանակում այս მარკანც հანցագործներին միտինգ ծրողին, հա որ આરიან մեջ են իր ձեռները ելել, ეს ვალერიო სიპյանի նշանակեց ոստիկանապետ։ Իսկ հետո դրանց բոլորին աստիճանաբար წਰੇც, հա։ საინჩე։ Այս համակարգը պետք է ཐապտար սկզբից միջև վերջ ինչպես ժամանակին վանոսիրիադեգյանն եկավ եւ արեց ողբանոսիրիադեգյանին հետ բերեն եւ տեսնային այդ համակարգը postalական համակարգը ո՞նց էլի այս postalական համակարգը չկարողացավ աշխատել 20 տարի նրանք ի՞նչ են արել մարտկան ծծել են խաղաց ծույցերը նրանք խանգարել են ակցիաները խանգարել են ջարդ են տվել postalատները մարտիկ երբ որ տարել են տարվել են այնտեղ նրանք սարսափեն աինք ունեցել շոկ են ստացել որտեվ իրենց հետ վարվել են անմարդկային ձևով ի՞նչ մարդու իրավունքների մասին է խոսքը նույնիսկ ծիծաղելի է խոսել այդ բաների մասին կենթանու կենթանու հետ այդպես այդ չեն վերաբերվում ինչպես որ մարդկանց հետ են վերաբերվել այդ կسان տարի այդ ոստիկանները ո՞նց պիտի նորից աշխատեն նորից նույն ձևի պիտի նրանք աշխատեն ի՞նչ անենք որ նրանք հիմա Ավելի пассив են, հա, չեն։ Երբ որ պետք է իսկապես միջոցներ ձեռնարկել, օրինակ է ծրել այդ Բաղրամյանի բանը, նրանք այդ ժամանակ ապուշ են դառնում։ Այդ ժամանակ նրանք դառնում են Բելառոցկա, գործ ունեն։ Իսկ երբ որ պետք է մարդկային արժանապատվությունը չվիրավորես, Մասկայի համար ի՞նչ են անում։ Տեսել ենք այդ կադրերը, ես էլ եմ տեղը դերն իմ կայքում։ Ուրեմն այդ ոստիկանությունը պետք է դասիռակել եщё մասնում ազգային անվտանգության ծառայության մասին այնտեղ մարտիկ նստած են այն աստիճանի խարդախ, որ գործակալ է։ Էսինքան վաճառում են ինֆորմացիան պետության մասին։ 3 երկրների։ Սա ի՞նչ է։ Որ պետության մեջ դու կտեսնես, որ նման կառույցներում պատահականություններ են, ինչո խուրժաններ են ցանոթով մտել աշխատո։ Եկեք <tun> դեք ինչքան լուրջ պատրաստված մարտի պետք է լինեն, ինչքան լուրջ կadrեր պետք են, եւ դա հնարավոր է apparatus-ով։ Ես երեք ասացի եռ, ի ելույթի ժամանակ, որ ընդամենը, ընդամենը, եթե դուք աշ dihadիր նայեք այդ տարիների ընթացքում ինչքան մարտ է գաղթել Ռուսաստան, ու ու եւ ինչքան բարեկիրտ այնտեղ կան, հասուն մարտի գերիտասարտներ, որոնք կար այն gain եւ այդ համակարգը համալրեց Այսինքն պաշտոնները, բոլորը պետք է նոր մարտիկ զ바ացած լինի, թեկուս ամենա փոքր պաշտոնը։ Դուրսագայից վարչության պետ դերերը մի հատ շատ կներեք լակոտ են նշանակել, իսկ վարչության մեջ էլ 5 գելերն են մնացել։ Ոնց պիտի այդ գելերը իր այդ յոլակ գնան։ Բարձա որ պիտի իր ասացը լինի իրաց համա քամի։ Եթե իր խոսքը տեղ չհասնի։ Այսինքն խոքից պետք է այդ բոլորը կտրվի։ Ուրեմն ցանկ ընդգծում եմ կադրային քաղաքականություն, որ վարես ներկայիս իշխանությունը։ Ամթուլյատրիլի է նման քաղաքականություն։ Մենք տեսել ենք բացեր, բազմաթիվ։ Բայց այս բացը ամներելի է։ Աններելի է։ Ի՞նչ կարելի ռոպե 1 Ձեռնոցների պես փոխել ոստիկանապետ, ազգային անվտանգության ծառայության պետ։, պետ Ի՞նչ կարելի էսի բաներ անել։ Մենք չենք տեսել նաև, որ մարզերում եւ այլն աշխատեն այս մարդն։ Մարզերում ի՞նչ են արածին։ Չթողեցին երկրի ըկաբառը մտնի, հա, Սյունիքոր գնաց։ Ճամփեն փاگել են խուլիգանները եւ սա ի՞նչ է։ Նշանակում է այնտեղ հեղապողություն կա, չկա։ Այնտեղ այդ նույն մաֆիոզ, համցագործ համակարգը եւ ես չեմ հասկանում այն մարդկանց, ովքեր ո՞ր։ Գործում է հա այդ համակարգը։ Ովքեր որը սկսում են պաշտպանել ասում են, բայց վները չեն թողնում։ Շատ կներեք, եթե դուի վիճակի չես։ Այդ հներին օրենքի շրջանակերում հrabir es karkhi, armata khilanis ունեմ մի եղել ռեկաբար։ Քեզ ով աս տիպում։ Գնա աշխատի այն այն բնակավարոն, որը որ ոնց որ ասած քու հակովա։ Ոչ թե արի ընկի այն բանը, ռուսը լավ խոսք ունի, ասում ենք սваи сани նիսադիս։ Ես նորից եմ կրկնում, կարող ես հեղափոխություն անել, բայց չի նշանակում, որ հեղափոխություն անելուց հետո կարող ես երկիր ը ռեկաբար srand tlerik tarber haskaktsoghut'yunneren Yerkri mech anhrajeşten bare pokhumner yev ayn petki anen patrastvas martik nergraven naev ayn dharm urj'a dharm urj'a lav masnagetnerin yes chem masum drank anqirt linien ha brri martik linien havakyan chobalnerin nstatsnen athornin voch bats այս աներից բոլորից այս ախը պետք է ավել օնակի համա գլխավոր տվյալխազմի ինչ օրս մնում է նույն հանցագործը նույն հանցագործն է գլխավոր տվյալխազմի եթե դու երկրում գլխավոր տվյալխավ չունես որը ծառայելու է պետության շահերին ազգի ազգային շահին է ծառայել այլ ծառայելու է ինչ որ ստահակների ողմակին ծառայելու է ռոբասերական բանդիտական ռեժիմի ողմակին է ծառայել Ուրեմն այս ինչի մասին ենք մենք ընդհանրապես այս դեր փոսուն։ Ուրեմն հեղափոխությունը իեթե ոչ մի երկրում, ոչ մի երկրում պատմականորեն արհասարակ ցանկացած տրամաբանական մար դեմ է հեղափոխության, որտեղ հեղափոխությունը ըստ ներեւցում Հեղափոխությունը Դրանից եւ առաջ պետք է քաղաքական են� երկրներում արտահայտվի իշխաննա փոխություն օրենքը եթե գործի երկրում uh, եւ օրենքի գերակայությամբ այսինքն ամրագրված լինի որ այս օրենքի առաջ հավասար լինեն բոլոր մարդիկ ընտրությունների թափանցիկության ազնվության այսպես ասած առանց խարտախայս մեթոդների որը լավ ծերտեն են հայ այդ Իս ուովքեր էին նայեր կեղծարարների այդ ուսուցիչները դրանց էին դարձել դպրոցի տնորենները նրանք մասնակցեցին այս կեղծարարություններին այսինքն երբ որ օրենքի գերակայությունը եւ ճանկի նորմա բնականոն ընդածք դառնա մենակ իշխանապողությամ պետք է լինի է փոփոխություն, ոչ թե հեղափոխություն։ Հեղափոխությունը միշտ այդ ընթացք է, երբեք առաջ ընթաց չէ։ Իսկ արմատական փոփոխությունները բոլոր բնակավայրերում ռեֆորմերը սա իրական ճանապարհ է յեգրի կայուն իրավիճակը պահպանելու, չտանելու երկիրը, ուրեմն ցող ճանապարհներով թոթորիկների մեջ չգցել բայց հեղափոխությունը հենց արված մենակ մի բանի համար որ պետք է արցանագրեր արմատական բարեփոխումներ կյանքի բոլոր բնակավարներում քանի որ հնարավոր չէին համակարգի մեջ ստահակներով այդ արմատական բարեփոխումները ի կատարածել այդ իսկ պատճառով տեղի պետք է ունենալ այն հեղափոխությունը որը պետք է ունենալ մեկ նպատակ նախ եւ առաջ արդարադատության վերականգնում արթարության մտնոլորթի վերականգնում ամբողջական երկրում եւ սկսել ազգային ժողովը հենց այդ օրենսդրությունը սահմանադրության այս սա հարցերը պետք է նա լուծեր։ Այսինքն անմիջապես պետք է զբաղվեր եւ այդ ընտրությունների օրենսգիրքը պիտի փոխեր ամ հաջորդ դիսկորը։ Եվ այդ սահմանադրությունը կեղծված պետք է վերստին հանրակողմեաներ որ այդ սահմանադրությունը որ օրենքը պիտի դառնա։ Ժողովուրդը պետք է հարգի, պետք է, այսինքն պիտի ընդունելի լինի ամեն քաղաքացու համար, հա։ Պետք է դա դառնա։ Իրա երկրորդ սուրբգետ, այսինքն քաղաքացուս սուրբգետ, ոչ թե դա աստվածաշունչ մատյանն է։ Բայց սա երկրի համար սուրբգետ պետք է դառնա, որի առաջ պարտական են։ Մեծից փոքրը։ Հավասար։ Դինին բոլորը օրենքի առաջ։ Սա մինչև չլինի, չի կարող լինել։ Եবি այսպես պատահական չէ, բացյան երկրների օրինակը ելեցի, որ մարդիկ կարող են գնալ ֆիրմա բացել, շատ հեշտ։ Խնդիր չկա։ Բանկում քաշարկ պետք չէ տալ։ <coughs> Ասենք բիզնես պլանես ներկայացնում ու քեզ գումար կտրամադրեն։ Պետք է ճիշտ, որ գնաս, չգիտեմ, մտածես ոնց պիտի դու կազմակերպես ինչ որ մի աշխատանք, հա։ Ոգոսը ունի բանանա ծախում։ Պետրոսը իրավունք ունի այդ բանանը ծախել։ Այսինքն, պետությունը ազատ է տվել այս ազատությունները, որոնք պետք է լինեն։ Ազատ շուկան պիտի լինի։ Եվ եթե դուք հիշեք անկախության առաջի տարիներին, ես նորից եմ ուզում դրանք գա, որ նույնիսկ սեղանիկները մարդիկ դնում է, եւ հնարավորություն ուներ ամեն մեկը դա անելու։ Եվ կարողանում է իրա թեկուս օրվա հացը հապավել իսկ հիմա պետք է սուպերմարկետ սաս ունենաս հա իսկ դա ով պետք է ունենա կամ գարագին բե պիտի լինես կամ այդ олиգարխներից մեկն ու մեկը որ ցամ ցունենաս այսինքն այս բոլոր բնակավարները եւ տնտեսությունը զարգանալու համար անհրաժեշտ է յեգրի մեջ high pace արթար միջավայր որ օտարը չվախենա գումարը берեր ներդրումը անել երկրի մեջ մոտписи այս երկրի մեջ նա իրնապահով զգаոչ թե դե գումարը կդնի վաղը գլխին կտան կասեն արի ավասիկ ցイレլի ժողովուրդ ուրեմն մեը խնդիրը այն է որ մեծ ժողովրդին մենք արտնացնեինք այս բանի համար որpիսի յուրական չուշ մեկը գիտակցի որ առաջիկա ընտրություններում նա պետք է ընտրի այն իշխանություն եւ հետո մեկ բան էլ շատ կարեւոր է կարեւորը այն է որ իշխանությունը պետք է միշտ փոխվի ոչ մի նորմալ պետության մեջ եթե իշխանությունը այդ նույնն է մնում փչանում է դիտ ամենա լավ իշխանությունն է նա փչանում է իշխանությունը պետք է փոխվի ընտրություններով խաղախ անցնցում ճանապարով եւ առաջիքա ընտրությունների ժամանակ դուք պետք է ինքներդ գիտակցեք որ դուք ընտրում եք ոչ թե մարդկանց հա իրենց դեմքերը եւ այլ դուք պետք է ծրագիրը ընտրեք ծրագիրը ես կարծում եմ որ ամեն մեկը այսօր Դրա վրա պետք է կենտրոնանա։ Որտեւ մեզ լսում եմ life fair եւ այս մեկը չխոսես դրա մասին, որ ծրագիրը կարեւորը որ ներկայացնեն։ Այն քաղաքական ուժերը, որոնք հավաքվում են, ուզում են դառնալ բարբայ իշխանությունը։ Որ ծրագիրը պետք է նրանք ներկայացնեն, ի՞նչ պետք է նրանք անեն։ Քայլ առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ որպեսի հասկանալի դառնա։ Ինչպե՞ս է այդ փոստից հանելու այս երկիրը։ Որտե՞վ ժողովուրդը պետք է ի վերջո մարդը ինչի համար է։ ը երբոր նա չի լքում իր երկիրը։ Երբոր նա վերջանում է, այսպես ասած, այս երկրի մեջ տեսնում է, որ ամեն ինչը ը անօրոշություն է, հա, բաղը միուսորը դա ոչ մի արդյունք չի կարող ունենալ։ Մասած ի՞նչ է։ Անորոշությունը որտեղից է գալիս։ Եթե որ ծրագիր չկա, երբ որ ծրագիր չկա, ընդհանրում դու չես տեսնում, չես հասկանում ի՞նչ է կատարվում։ Իսկ եթե որ ծրագիր կա, դուք տեսնում եք առաջի սկորվանից, ծրագիրը որը խոստացել է։ Տվյալ քաղաքականությունը ուժը կատարում է, թե ոչ։ Եվ Մազիվացիան շատեշտ է։ Իշխանապողությունը պահանջել, արտահերտ ընտրություններ։ Իշխանապողություն պահանջել, եթե դուք փաստերով պիտի խոսակ այ ծրագիր ունես, փոսկեստվելես անես, առաջին տարինից էս անում, երկրորդ տարինից էս անում, քանի տարով է կտրում։ Ստի սա շատ կարևոր է։ Ես կuzեմ այս սորվա այս մասին մասին այդ բանի մասին որ դուք մտածիք եւ կենտրոնացնում եմ ձեզ դրա վրա որ երգում այս փոփոխություններն են պետ։ Մենք պիտի այդ քայլերը անենք, եկեղեցուց ենք սկսում։ Եվ մեր պահանջը դա պիտի լինի։ Ոչ թե մենք ընտրում ենք ինչ-որ մեկի դեմքը, ինչու՞ ինչու՞ է գախնիկը, որ ինչու՞ն է գախնիկը, որ եվրոպական կանական որևէ զարգացած երկրում Մարտիկ չեն զբաղում երբեք քաղաքականությամբ, իրեն չի հետաքրքրում։ Բայց երբ որ կան ընտրություններ, երբ որ գալիս են նրանք, ուսումնասիրում են ծրագիրը, եւ վերջ։ Եվ արդեն գիտեն, երբ որ իշխանություն են պահանջում, որ որևէ բողոք է լինում, ծույց է լինում, պահանջում է ինչի համազայնվո խափում է, երբ որ խափում է իշխանությունը, չի կատարում։ Կամ քթերանում է իր պարտականությունների մեջ այն ժամանակ է սկսում başsta k'e vor tsragrov e handez galis ureman sae karevor e vor i vra petke ushadrutsun darsnenk yev ais barephokhumneri vor asetsi yes mez hamar petke darnan artiakakan esink apaga chi karogh unenal mer yerkire mer zhogovurtu yete na che hetdevi ais karevoraguin gagarapari Բանջի իշխանություն ցանկացող այս իշխանությանը գալ ցանկացող քաղաքական ուժից ներկայացնեն հստակ ծրագիր։ Եվ այդ քննարկման առարկա դառնсне։ Ոչ թե իրար նկատмам չգիդեմ։ ը մեծադրանքը մեկը մյուսի նկատмам, կշտամբանք, մեկը մյուսին կշտամբում է, մեծադրում է, վիրավորում է, այս բաները չպտի վերածվի paikara ai paikara li nume entamene vor kharakatsin haskana inch e uzumna vontse e uzumna vort irya apagan tasavorvit abia g yekuna irya ete kyanq kapele hayastani ete inchpes petke ais hayastana zargana genin kna inch derakatarutyun karog e unenal dra mech voch te huys unetsav ha hegapokhutyun e ekav mi ora ghalbat lav klni mi 1000 tari edo vor lav klni Սա ճիշտ պիտի լինի։ Օրենքը պիտի գործի։ Սա է։ Որիշ ոչ մի բան չկա։ Եվ այս ամենը պետք է մարդկանց գլխի մեջն է փոխվի։ Մտածելակերպը։ Շեղված մտածելակերպը, շեղված, երբ որ մարդիկ ուրիշ հասկացողություններով են ապրում, չեն հասկանում այդ բաները։ Այ գալիս են այս խնդիրների առաջինք ամեն քայլափողի խափում են մեկը ինձ պատմեց ասումա քնիչի մոտ է գնում քնիչը ստիպում է որ մակագրի սև գրիչով իշկը յետպե կտենցման չկա միշտ կապուտ գրիչ պետք է դինի տանակով որովհետեւ բանը դո չբանան իսկ սևով ինչի է ստիպում որտեվ սերոքսը կահանի ծուսմո կը փոխի իրա գրածը Եֆ այդ стораագրությունը կդնի սեվ գրեջտա է, է որ բախ միսորը ջանապարունենը խարդախտ է փոքրիկ բան է դա բայց չկա تنسման բա գրված օրենքի մեջ բայց հորինում են եւ պմդում ասում այստպես, ա, այդ այդ կավարում, է այսպես այդպես է եւ ցանկացած մնակաբարուն գնակ կբախվեք խնդիրների հետ հավասիկ այսօր այսքանը եւ փոգրիկ աղոտկով վերջացնենք աճ տարածական բազուկս վրջական սուրբ աչք եթե լինի ձեզ հաճոյան այսուհետեւ ոչ մի չեվ հավիդյան ամեն։ Ձեզ բարի գրանումներով դրական լայքերով բարձրացրեք այն եւ տարածեք այս ուղիղ եթե կհանդիպենք նորից։